Մոսկվայում եւս մեկ անգամ հաստատվեց 80%-անոց խաղաղության պայմանագիր ստորագրելու Փաշինյանի առաջարկը անընդունելի է ոչ միայն Ալիևի, այլև տարածաշրջանային մյուս խաղացողների համար, կարծում է խորհրդարանական ընդդիմությունը։ Դա Հայաստանի գաղափարն է, որը ոչ արևմուտքում, ոչ արևելքում, ոչ հյուսիսում, ոչ հարավում, ոչ դրախտում, ոչ դժոխքում հավանության չի արժանացել։ Դա եւս մի անգամ ցույց է տալիս հայկական դիվանագիտության կատարյալ զախողը։ Ենթադրենք, թե այն կետերը, որոնց շուրջ Ադրբեջանը չի համաձայնվում, ինչ որ առումով Հայաստանի Հանրապետության շահերից են բխում։ Ինչ որ առումով, ընդ որում սա բավական տենց նաիվ Pânduma, băieți amândoi. Aiu. Եվ ինչ է անում Փաշինյանը։ Փաշինյանը ասում է դրանք հանենք, եկեք մնացածը ստորագրենք։ Թեպետ ինքն էր ասում եւ առասարակ միջազգային իրավունքը եւ դիվանագիտության դասական կանոններն են ասում, որ եթե ամբողջ փաստաթուղթը համաձայնեցված չէ, ապա ոչինչ համաձայնեցված չէ։ Պատիվ ունեմ խմբակցության ղեկավարի խոսքով Փաշինյանը ոտու ձեռ է ընկել, ուզում է կիսատ պռատ մի թուղթ ստորագրել, որ հաջորդ ընտրությունների ժամանակ իր կարգախոսում խաղարկի խաղաղություն բառը։ Ինքը հիմա Ադրբեջանից խնդրում է, ուզում է ստանա իրավունք օգտագործելու խաղաղության բառը իր քարոզարշավի մեջ հաջող։ Ամբողջ բանակցությունը դրա մասին է։ Իսկ ինչու Մոսկվայում հնարավոր չեղավ անցկացնել Փաշինյան, Պուտին, Ալիև եռակողմ հանդիպում։ Կրեմլում խոստովանել էին, որ եղել է այդպիսի գաղափար, որը սակայն ոմանք չեն ողջունել։ Ես վստահ եմ, որ Ադրբեջանը չի ցանկանում որևէ միջնորդի ներկայացում։ Ադրբեջանը հայտարարում է, որ ինքը Հայաստանի հետ անմիջական պետք է իր հարցերը լուծի, եւ դա բնական է, որովհետեւ Ադրբեջանը հաղթական պետություն է, Հայաստանի եւ Ադրբեջանի միջև բանակցային ուժերը տարբեր են, եւ պարզ է Ադրբեջանը պետք է փորձի օգտվել այդ հնարավորությունից։ Arthur Khachatryan-ի համոզմամբ Հայաստանը պետք է ձգտի միջնորդավորված բանակցությունների, որովհետև ազնիվ միջնորդը կարող է ինչ-որ չափով բալանսավորել բանակցային ուժերը, ինչ-որ չափով երաշխավորել, որ պայմանավորվածությունները չեն խախտվի։ Սակայն հիմա ավանդական միջնորդները կարծես հակված են բանակցային ռինգում Փաշինյանին միայնակ թողնել Ալիևի առաջ։ Ամերիկան մի քանի անգամ հայտարարել է, որ մենք ողջունում ենք նախաձեռնությունը, երկուսով թող պայմանավորվեն հնարավորինս շուտ խաղաղության պայմանագիր կնքեն։ Ռուսները, որոնք միշտ առաջարկում էին իրենց հարթակը, 3 Պեսկովը հայտարարեց, որ դա երկու երկրների ինքնիշխան իրավունքն է, Ռուսաստանը որևէ կերպ չի ցանկանում միջամտել։ Հայկ Մամիջանյանի համար կարևոր չէ ինչ ձևաչափով, որտեղ, վերելակում, սեղանի շուրջ, սուրճի բաժակով, թե առանց դրա է խոսում Փաշինյանը, ինչ էր նա խոսի, ի վնաս Հայաստանի է, համոզված է պատգամավորը։ Ով որ իրան ապահովի իր իշխանության ապահովումը եւ վերարտադրությունը, այն երկրի դրոշով զուգագուլպաները ինքը կհակնի, հողկապ կհակնի, գովերքի այդ երկիրը եւ այլն, իրեն երկրագնդի վրա հետարկշումը բացառապես իր իշխանության պահպանումը։ Իսկ նրա իշխանության պահպանումը գուցե նաև Հայաստանի ինքնիշխանության պահպանումն է, չէ՞ որ Կրեմլում Պուտինի հետ նա համաձայնություն է ձեռք բերել, որ ռուս սահմանապահները հունվարի 1-ից լքեն հայ-իրանական սահմանային հսկիչ կետը։ Մեր սահմանապահ զորքերը մասնակցեն Հայաստան-Իրան եւ Հայաստան-Թուրքիա սահմանների պահպանությանը։ Եթե Հայաստանի իշխանությունները կարողանային պաշտպանել Հայաստանի սահմանները, ապա այսօր ադրբեջանցիք չեն լինի Ջերմուկում, ներքին հանդում, Շորժայում, Սև լճի շրջակայքում։ Հետևաբար այն պնդումները, թե Հայաստանի Հանրապետությունը կարող է ապահովել իր սահմանների անվտանգությունը, դառը ծիծաղ են առաջացնում։ Իմ համար շատ ավելի էական է, որ իմ երկրի ողջ տարածքը վերահսկվի իմ սեփական երկրից ինված ուժերի կողմից, որ չլինի տարածք ջերմուկից 1 կիլոմետր այն կողմ, որ Ադրբեջանը հանդգնի հարցականի տակ դնել, դա Հայաստան է, թե Ադրբեջան։ Հոկտեմբերի 8-ի մոսկովյան համաձայնությունը Փաշինյանի թիմակիցները աննախադեպ են համարում Հայաստանի Հանրապետության պատմության մեջ։ Հայաստանի պետական սահմանի պահպանությանը հայ սահմանապահների մասնակցությունը մեր ինքնիշխանությունն ամրապնդելու ուղղությամբ եւս մեկ քայլ է, ոգևորված է քաղաքական մեծամասնությունը։ Երանի իրանց ասած իրականության հետ որևէ աղերս ունենալ։ Ինչ որ իրանք են խոսում, դա էլի հայրենական PR խոտա լայքերի համար։ Կարնե Մանգասարյան, Արաքելոհանյան և Նորայր Հակոբյան, Հայլուր։